Ամոթ օր։ Ուրիշ ոչ մի բան չգիտեմ։ Մանրամասները մեքենայից։ Ոնց եմ ես քամուն նկարելու։ Տրասան լավ ազատ է։ Էդ լավ է։ Դե սենց սկսեցինք, սենց էլ պրծնենք, չէ՞։ Ողջույն։ Մեր բակի խանութի ծիրանի ծառը։ Այսօր շատ ուժեղ քամի է։ Այո։ Բայց պոռթկումներով։ Հա, մեկ լռում է, մեկ նորից ուժեղ։ Ամսի 8-ն է, չէ՞։ Ապրիլի։ Այո։ Այս տղեկը զրուցում են։ Չէ, մեկը աղջիկ է։ Զրուցեցին, մեզ թույլ տվեցին գնանք, դե մեզ ինչ կուլտուրական ժողովուրդ ունենք։ Տեսան մենք եկանք, զրույցը կիսատ թողեցին, գնացին։ Սկսենք նրանից, որովհետև հետ զրուցելու տեղ չէր, բայց այս ծառն էլ է շատ լավ։ Վերջապես ծաղկունքը հասավ մասիվ։ Երևի մեր այգում էլ էլի հիմա ծաղկում են։ Երկու ծիրան ունենք։ Ահա։ Այ, դե Դավիթը իջավ, չէ՞։ Հա։ Ինչ լավ ծաղիկներ բերեց։ Այդ ոնց են կոչվում այդ ծաղիկները։ Ոյ, ասեցիր անունում, նարցիս։ Նարցիս էր։ Այո։ Շատ սիրուն էր։ Ավելի սիրուն էր խոտի մեջ, որ ինքը նկարել էր, որ աճում են խոտին նենց ասում է, այդտեղ ինձ չտվեց, քեզ ցույց Հա, տվեց։ Վիդեո էր։ Լվովյանից նկարում է, որ իջնում է ինձ համար։ Աչուտը, հա, տալի ֆոտոներով։ Վիդեոներով։ Վայ, ես ինչ լավ կանաչել է ստեղ։ Հա։ Սա խոտը ամեն տեղ շատ լավն է, գույնը։ Խոտը, հա, ինչ-որ լավացել է։ Ա ուր է խոստացած անձրևները, Անետ։ Ոյ, Արմեն, մի ասա էլի։ Լավ չեմ ասի։ Ամեն օր այդ մյուս օրը որ գալիս է, հանում են այդ անձրևը, գրում են մռայլ, բայց քամին գրել էին, որ ուժեղ քամի ա, զգուշ եղեք։ Մեկ էլ մի բան, երեք շաբթի օրը, մյուս շաբաթվա, նկարած էր ձուն։ Քիչ է մնում ուշս գնար։ Նկարել են էլի դրել։ Քեզ քանի անգամ ասեցի, մի օրից ավել, ամենաշատը երկու օր։ Ոչ մի լուրջ բան չի կարա գրվի։ Դե տեսնենք, Աստված տա թող այդպես լինի։ Այս փողոցը անունը ինչ էր, Անետ։ Գյուրջան չէ, բան, ոնց էր։ Վայ, մոռացա։ Անետ, դու ոնց ես սովորել տենց Դե, լավ, չեմ հասկանում։ Խաբել ես դասատուներին։ Ազիզ ջան, ես այն ժամանակ 60 տարի ջահել էի։ Մարդ ինչքան մեծանում է, այնքան ավելի Չէ, հիշողությունը թույլ է։ Հիշողությունը ումա պետք է, մարդ։ Ասա տաքսապարկի փողոցն է։ Սպասի, Նախկին։ հիշեմ, Ֆ-ով էր, հա։ Ֆուվայի, Ջուղայի, Ջուղայի։ Ֆ-ով էր։ Պապաս պատմում էր իրանց դասարանում մեկը կար, մազալու տղա էր։ Դասատուն ասում է, Է-ով սկսվող խոսք ասեք, սա ձեռը բառ, ես ասեմ, ես ասեմ, ես ասեմ, ասում է, ասա։ Անակնկալ։ Լավ էլի։ Վայ, տես, արդեն էս ծառն էլ, էս բանա, կամ խնձոր էր, կամ Անայ, սա ծառերը ծաղկել են, հիմա րոպեն մեկ պետք է ինչ Դե, բայց սիրունն էր։ փոսերից շեղես, թող Ռուսերով տառապեմ էլի։ Հա, էլ ինչի սենց եկանք։ Ես ասեցի քանի աստիճան է։ Չէ, չես ասել։ Դե տենում ես։ 12 աստիճան է։ Բայց աստիճանը չես ասել։ Լավ։ Հա, այսօր առևտուր պետք է անենք։ Այդ շուկա որոշեցիր չգնաս։ Չէ, չգնանք։ Հովս չկա հեչ։ Սենց քասոր որ գնանք ինչ կլինի։ Ինքն տղային չգցես մեքենայի տակ։ Հենա տեսավ ինձ։ Ու դուրս եկանք Ջուղայի, չէ, անայ, դե լավ էլի։ Է, Գյուրջան։ Գյուրջան։ Տեսնում ես, ես էլ ես էի հիշում, դու չէիր հիշում։ Բա այն մեկը որ անցանք չասեցի։ Այն մեկը Սուրեն Սաֆարյան էր։ Հա, Սաֆարյան էր։ Այս մեկը Հակոբ Գյուրջանն է։ Մի խոսքով սենց Մնում է միայն մեկ էլ հայրանուններն էլ հիշեն։ Չգնամ մի հատ պոլիկլինիկա, տենամ ինձ ձրի կնայեն, Անահիտ, անվճար։ Մինչև դու Ժովկում զբաղվես։ Չէ, չէ, մի գնա, որտեվ անիմաստ է։ Ինչի՞ է։ Դա պետք է նախօրոք մեր թերապևտի հետ հերթագրվել։ Դե գնամ Հերթերն էլ ասում է, անենց հերթեր են, որ էլ թող ու փախի։ Բոլոր պենսիոներները որոշեցին, որ պետք է բուժվեն։ Հա, ես էլ մի հատ ուզում եմ ծերից ծեր ինչ կա, չկա ստուգեմ։ Յա, ես ինչ բան է։ Սենց բան չի լսել քեզանից։ Դե մինչև այդ անվճար չէր։ Նե, հնարում ես էլի։ Դու երբ ես ընդունել вообще բժշկությունը։ Ես ընդունում եմ, ուղղակի կարիք չեմ զգացել։ Էս ուր եկան սաղ լցվեցին, անենց սպասի անջատեմ։ Ես ինչ ա եղել էս Գյուրջանին, փողոցը նկատի ունեմ։ Ужас։ Էս ոնց եկած թե մտա, հավատալս չի գալի։ Ինչքան ցանկացող կա։ Անահիտը դուրս գալուց ինչ ասեց։ Չհիշեցի, պոլիկլինիկա գնամ, թե չգնամ, ինչ որ մի բան ասեց։ Այստեղ սաղ տեսել ենք, չէ՞։ Բան չկա նայելու։ Էն էլ են կանանչը Գյուրջան թաղամասն ա, տենց էլ չընկանք այդտեղ։ Տենանք ինչ ա անում։ Իջևան։ Բայց նռան գինին վատը չէր էս Իջևանի։ Նենց տտիպություն ուներ։ Լավ, մի հատ տենանք, ընդ տղեկը ֆուտբոլ են խաղում։ Դասերը պրծան։ Բայց ինչ ասեց պոլիկլինիկայի վերաբերյալ։ Չհիշեցի, թե չլսեցի։ Բարի օր ձեզ։ Գնամ ֆուտբոլ նայեմ մի քիչ։ Չէ՞։ Խանութ մտնել հավես չունեմ, պոլիկլինիկա չեմ հիշում ինչ ասեց։ Այն մի հատ հին անեկդոտ կար, որ կինը ամուսնուն բերում է բժշկի մոտ, ասում է՝ մի հատ նայեք ամուսնուս հիվանդ է ինձ թվում է։ Ասում է՝ ինչ ա եղել։ Ասում է՝ ինչ ասում եմ, չի լսում։ Մոռանում է։ Վայ, ասում է, տիկին, այդ հիվանդություն չի, այդ Աստծու պարգևը։ Օ։ Հետո ես գնդակը թռնի ստե, պետք է գոռան մի հատ հոպար գցի, ես հավես չունեմ։ Չէ, էս ինչ խաղ չկա։ Նոր են, հա, պատրաստվում երևի։ Լավ, ստեղ էլ մի բան չկար։ Գյուրջան Ֆրուտ։ Հələ գնամ գները նայեմ, կարող է լավ խանութ է։ Մրգի։ Որտեւ Ժովքից Անահիտը ինչ որ անընդհատ մի բան բողոքում է։ Կարող է այդ ֆրուտը լավն է։ Չէ՞։ Լավ նստարաններով, բանով։ Ի դեպ նստարանների վրա էս ինչ է։ Շլամբավոյ չունեն։ Լավ քամի է։ Այս Գյուրջան է գրած, տենում եք։ Նստարանների վրա, այս դիվանի վրա էլ է գրած։ Ստացվեց։ Այս պլաստմասից է, չէ՞, հաստատ։ Հապա ում դարդն է կտրվեց, դե քար դնի։ Լիծյա է արած, պլաստմաս չի հանել, դեպս չէ, քարի փոշիով բանով սարքած է։ Լավ չշեղվենք Գյուրջան ֆրուտից։ Օ, Երեմյանների կաթը 900 դրամ է։ Բա ուր են մրգերը։ Հա։ Արամուսի պամիդոր ունեք։ Չէ, չունեք։ Արարատի մարզ։ Չէ, մեզ մենակ Արամուսի ենք ուտում։ Չեք ստանում, հա, ընդհանրապես։ Չէ, Արարատին ենք ստանում։ Այս բոլորը Արարատի, հա։ Այս երկուսը։ Ու շատ լավն է։ Սա ու սա, հա։ Շատ լավն են։ Հա։ Ախի լավ կարմիր չի։ Ինձ կարաք կես կիլո սրանից տաք տանեմ փորձեմ։ Ձեր ճաշակով դրեք, որովհետև չասեք սխալ ընտրեցի։ Հա։ Կլինի տենց։ Կես կիլոյից շատ չլինի, էլի։ Էս իմպորտի է, էս բանը, խնձորը։ Այս վերևին է, հա։ Որտեղից են բերը։ Չգիտեմ, հա։ Չգիտեք։ Բայց սա իմպորտնի չէ, էս 1300։ Ոչ թանկ է։ Հատուկ այգիներին է, հայկական։ Հատուկ այգիներ են։ Հա։ Տանձը 1700։ Էս ինչ է։ Սերգեֆիլը, հա։ Էս անտառային գեղեցկուհի է, ով է, չէ՞։ Ինքը չի։ Էս ինչ որ մի քիչ ծանոթ գներ են։ Էս արախ քաշելու համար է, երևի։ Տենում եք ինչ խայզայստվինի տղա եմ։ Ահա, 3 հատ։ Բայց ինչքան մուծեցի չիմացա։ Այս սրանք էլ ֆուտբոլ տենց էլ չխաղացին։ Հավայի տշում են ստեից ընդ։ Այս կողմից նայում եք էս։ Սուրեն Քոչարյան փողոցն է։ Գարաժները։ Էս մարդիկ ոնց են։ ձորի ծերին մի կերպ մխրճվել։ Ինչ անի ժողովուրդը, պետք է ապրել, չէ՞։ Լավ, գնամ ես գցեմ, քամին էլ սկսեց։ Հետաքրքիր է, շատ աղմուկ ա մեջը։ Մի բան լսվում ա։ Չեմ հասկանում, լավ բակ ա, թե մի բան ուզում եմ գտնեմ, մի վատ բան ասեմ, լավ չեմ գտել։ Ա, բեսեդկա չունեն։ Էն ինչ ա էն սպիտակը տենաս։ Եկեք ես անջատեմ գնամ, այսքան ձեզ հետո չեմ գնալու։ Լավ է, այսքան եկա։ Ընդամենը խողովակ էր ինչ որ։ Ցալոֆանով փակած։ Զատո գարաժները ստեղից լավ է երևում, չէ՞։ Այն մեկը գարաժից հետո որոշել է տուն սարքի, հա։ Հա, էս էլ մանկապարտեզ է, հա։ Ինչ ա գրած։ Էլտարոզ Ռոզելիտա, հա։ Դա քիրա։ Նախին արդ չկա։ Ես էլ քեզ էի ուզում Հա։ Էս ինչ ա կարող է իմանաք, մանկապարտեզ։ Մանկապարտեզ է, հա։ Հա, բախի մարդ չկա մեջը։ Երևի ժամային է, էլի, արդեն 6-ն է։ Հա, ճիշտ է, բացում է եղել է, աշխատում ան ինձ։ Անունը ինչ ա։ Էլտարոզ, հա։ Էլտարոզ, հա։ Ռոզելիտա։ Վճարովի, հա, թե պետական է։ Վճարովի մանկապարտեզ է։ Վճարովի։ Հա, այն մոռացել եմ մենք։ Շատ ուշ ենք դուրս եկել։ Դրա համար էլ մարդ չկա։ Լավ։ Внимание, машины не ставить։ Խի ռուսներն են միշտ դնում ստեղ մեքենա։ Ինչ ծառեր են տենաս։ Տույայի նման է, չէ՞։ Ահա, թիմերը ոնց որ հավաքվում են։ Բայց ես գնամ էլ հողս չունեմ։ Գնացինք։ Ֆորմայով։ Վայաններ։ Արմենի ֆորմայից էր։ Ա։ Ա, բայց ինձ հպարտ գնում էր այդ աղջիկ, ցո գեներալ ելներ։ Ես մաս դուրս չեն թողի, Անետ։ Անետ, դու որ դուրս եկար, ինձ ինչ ասեցիր, պոլիկլինիկա գնամ, թե չէ։ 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 Ուզում էի հիշեի, չէի կարում։ Ես որ դուրս եկա, ասի, եթե ազատ տեղ ելնի, ես ձեռով կանեմ։ Երկու հատ ազատ տեղ էր, մեկը հենց դրան։ Չէ, չէ, ես խժբժի մեջ ես նորից այդտեղից դուրս եկա, չէ։ Տեսար ինչքան տևեց մինչև դուրս եկանք։ Էդ հիմա հա, բայց այն վաղտ ազատ Այդ վաղտ էր։ ավելի վատ էր։ Իհարկե։ Դու միկրոֆոնները վերցրել ես։ Չէ։ Բա սենց քամի որ ելնի, ինչ ա լսվելու։ Տապալ ենք հաղորդումը։ Լիցքավորած չէին։ Արում, դե գնա։ Բա այն մարդը անցնում էր։ Դե այս մարդն էլ մեզ աբգոն ա անում։ Ինչ ա, դա գոնկայի ենք դուրս եկել անում, թող անի։ Չէ, բայց կողքով շատ մոտիկ անցավ, այդ լավ չէր։ Ափսոս, գիտես, այն օրը նենց ափսոսեցի, դե դու դուրս չեկար տնից, թե չէ կասեի, ստեղից իկրա առնենք։ Հավանեցիր ստեղի Հա, էկրան։ ստեղի էկրան լավն էր, ընդեղին արդեն շատ վատն էր դառել։ Հետո սա էժան էլ էր, չէ՞։ Սա էժան էր, 800։ Շուկա մտնելու ես, Անահիտ։ Չէ, չէ, Արմեն։ Պոպոկը հլա ունես, հետո էլ սասից կառնենք։ Էստեղ սասի պոպոկը համով։ Բայց սասինը թանկ է, չէ՞։ 200 գրամի տարբեր բան ա, դրամի տարբերություն ա, էլի 4000 ստեղ ա, 6000 ընդեղ ա, հո կիլոն չեմ առնում։ Էս շուկայով էլ որ տենց թանկը գտնես, կարող է ավելի լավ լինի։ Դու միշտ նույն տեղից ես, չէ՞, առնում։ Հա, Սաֆարյան։ Հետո ես առնելուց չեմ փորձում, տանը փորձում եմ լվանալուց։ Հա։ Այո։ Հետդ մի հատ ջուր եկա։ Ներխուժենք Գայի պողոտա։ Արալերը։ Բայց այդքան լավ Սիրում չի երևում, հա, աչքի Շատ համար գեղեցիկ է։ Գեղեցիկ է։ Ու էս այն կետն ա, որտեղից ինքը բարձր է երևում։ Ամենաբարձրը, այո։ Ինչքան մոտիկանանք, այնքան կիջնի։ Այդ մուգ մասին պետք է նայել, Արմեն, տակի մասը, լանջը, որտեվ բան, ասենց դանդաղ նեղանում է, ինչքան մոտիկանում ես։ Ահա։ Լավ բացատրեցիր։ Այ հիմա հասկացա, խի է իջնում։ Մուգ մասը այդ Լանջն է։ Ձուն չկա, թե ստվեր ա վրեն։ Չէ, ձուն չկա։ Լանջն է, էլի, այդտեղ ցածր է, արդեն հալել է։ Հա, սկսեց փոքրանալ այդ սևը, ճիշտ ես։ Հետաքրքիր է, օրինակ, այս շենքը, այս ձախի վրայի, բարձր, այս Լվովյանի վրա, սկիզբը, Ծառուկյանը որ սարքել է։ Վաճառեց ու վերջ, թե հիմա էլ է ինչ որ եկամուտ ստանում, հետաքրքիր է։ Ասենք, Իսկ ինչից։ հետաքրքիրը ինչ է, այդ շենքն է, հենց քեզ հետաքրքրում։ Բոլոր Դե, շենքերը ասենք, նույն պրինցիպով են, էլ Դե աշխատում։ չգիտեմ, կոնկրետ այս շենքը։ Չէ, օրինակ երեխեքի տունը այնտեղ բան կա, չէ՞։ Խնամում են, բան են անում, այսինքն իրանք անընդհատ վճարում են այդ։ Ու երևի խնամում են կառուցապատողները, չէ՞։ Դժվար ուրիշ ֆիրմա։ Ասաց, Բայց չեմ սա խորացել։ ինչ ունի խնամելու, ոչ հայաթ ունի, ոչ բան։ Դե պատժեզները։ Մենք հարևան ունենք, չէ՞, որ ստեղ տունը առել։ Հա։ Մեր հանդիպենք, հարցնենք, ոնց է այդ։ Ինչքան է։ Վաշե վարձը բարձր է այս նոր տներում, չէ՞։ Էլիտար կոչեցյալներում։ Մի խոսքով ուզում եմ իմանամ, շարունակական է իրանց եկամուտը, թե վաճառքի փողն է ու վերջ։ Որտեղից հանդիպես։ Ես քո տարվա մեջ ոչ մի անգամ չենք հանդիպել։ Հա։ Աբովյան փողոց։ Թուփերը արդեն սաղ ծաղկած են։ Դեղինը քիչ է, այն կողմը, այն մյուսը։ Կարմիր են բոլոր թփերը։ Հիվանդանոցն ենք անցնում առաջի։ Էս էլ կարմիր թփին ենք մոտենում։ Ուշադրություն։ Ահա։ Վարդագույն են вообще-то, կարմիր չեն։ Մոտիկից չէ, ինչ լավն են։ Ինչ լավն են։ Էս էլ համալսարանը։ Բայց ապակու հետևից եմ նկարում մի քիչ։ Ինչ որ շողքեր են գնում, հա։ Չէ, նորմալ է, ես նայում եմ։ Հասանք Կորյուն համարյա։ Կորյունսկին անցանք։ Աբովյանով շարունակում ենք։ Շեֆ, ինձ սասա պետք գիտես, չէ, հետ գալուց մի հատ կմտնենք։ Սաս։ Հիմա չէ։ Դժվար բան ասեցիր, Անահիտ։ Դե ուրեմն վաղը պետք է մտնենք։ Ինձ մյուս օրվա է պետք, բայց որ երեխեքը Վաղը գալիս երեխեքը են, գալու են։ Բա դրա համար է ուզում եմ։ Ասել Սասը։ Անահիտի երազանքը։ Ո՞վ ասեց երազանք։ Դե ասեցի մի քիչ գեղարվեստորեն ձևակերպեմ։ Անահիտ այսօր Երևանը հեչ դուրս չի գալիս իր մեքենաներով։ Մասիվից սկսած լիքն են բոլորը։ Այսօր մենակ այսօր Արմեն ջան։ Արդեն յուրաքանչյուր օր սենց է, փաստորեն։ Չէ, այսօր ինչ Բացի շաբաթ կիրակից։ Տարբերվում է այսօրվանը։ Այնտեղ միտեղ Փարիզյան սուրճն է, շենքը, հեղինակը ի դեպ, նորից եմ հիշացնում վերջի անգամ, Ֆրեյդուն Աղալյան։ Երեկ էլ ցույց տվեցինք տարեթվերը։ Էս էլ ձեզ այսօրվա Երևան։ Հենց էս պահին։ Բայց էս լավ կլներ ուղիղ եթեր ելներ, չէ՞։ Որ մարդիկ զգային, որ հենց այդ պահին է։ Մենք առաջի միջայլոց շատ էինք ուղիղ եթեր օգտագործում։ Հիմա արդեն մի տարի է չես բան անում, Մտնում։ Մտնում ուղիղ եթեր։ Դե ստաբիլ չի ինտերնետը այդքան։ Անահիտ ջան, տես ինչ լավ թուփ է։ Դեղին։ Այնտեղ էլ ցենտրալ սրճարանը։ Էս էլ են հայտնի Արմեն, մասնագետների Արմեն, գնա, գնա։ շենք դվան։ Այս շենքը Շենք ինչ։ Մասնագետների շենք 2։ Այս մեկը։ Դվա ես ասում, ես դվո լսեցի։ Արմեն, սաղ մեքենաները գնացին, մենք կանգնել ենք։ Մնացել ենք մենակ։ Հեսա, Անահիտ, ուր ա սաղ գնացին։ Կրիայի նման գնում Դու ես շարքն ես մտել, ես շարքը թեքվող շարքն է։ Սա հայտնվա չի կարելի թեքվել ստեղից։ Մի վախացրա։ Այստեղ Թումանյան։ Այս շենքը սիրում եմ։ Որ շենքը։ Սպիտակը։ Սպիտակավունը։ Սա Գասպարենց շենքը։ Չէ, Անահիտ, այս շենքը, Այ, սա այն շենքը ոնց ես կարամ սիրեմ, Անահիտ, այս սիրելու բան է։ Հա, вообще դեռ բնակարաններն էլ հեչ լավը չէին։ Այս համարյա բան է, այն Խրուշչովի ժամանակվա շենքերից է, էլի։ Համենայն դեպս բնակարանների պլանիրովկեն Հա, իրար մեջով իրար ինչ-որ, մեջով, հա, смежный սենյակներ էին։ Այո։ Տակը սովետի վաղ սաղ սենց խանութներ էին, Անահիտ։ Մի բան հիշում ես։ Չէ, չեմ հիշում։ Տավարը для женщин լավ հիշում եմ, բայց այս Մի հատ է մասերը Վարշավիրանոց էր, Հա, Զեփյուր։ Զեփյուրը ներքևն էր ավելի։ Մենք նույն խանութի մասին ենք խոսում։ Սինտետիկա էր, չէ՞, այստեղ։ Այո, սինտետիկա, հետո տավարը для женщин դարավ։ Հա, այդ նույն Հա, սինտետիկան այդ էր, խանութն է։ փաստորեն, հա։ Չէ, Արմեն, այստեղ բնակարաններ կային առաջի հարկում։ Կարծում ես։ Հետո, ինձ թվում է, հա։ Ես ուրիշ խանութներ այստեղ չեմ հիշում։ Էլ ինչ կա Այն այստեղ։ ընկերս, որ բնակվում էր այստեղ, չկա արդեն, որ հարցնեմ։ Ինքը հաստատ կհիշեր։ Հա, Գասպարը լավ հիշողություն ուներ։ Վայ, Անահիտ, սխալ ասացի։ Սայաթ Նովա կարելի է թեքվել։ Այստեղից կարելի է, հա, բայց ոչ այս գծից։ Այս գծից կարելի է։ Հա, Զարմանալի է։ ես էլ եմ զարմանում։ Այս մասն էլ էս քանի տարի է սենց էս վիճակը, այ մարդ չի վերանում։ Այստեղ էր, չէ՞, Զեփյուրը Վարշավիրանոցը։ Այո։ Զարի ու երկու հարգանի էր, չէ՞, ոնց որ։ Հա, մի քիչ ներքև ավելի կար, այս հիմիկվա խանութները։ Զրո հարգը։ Հա, ու վերևը։ Վերևը կոսմետիկայի բաժինն էր։ Բաժին։ Վարսավիրանոցը ներքևն էր։ Սայաթ Նովան ենք անցնում։ Բանկի շենքը։ Մի րոպե, մենք ուր էինք գնալու։ Seasons, չէ՞։ Հատուկ սենց եկանք, որ Մաշտոցով չգնանք, պատկերացնում եք։ Ընտիր Մաշտոց պողոտայից որոշել ենք արդեն հրաժարվենք։ Թումանյանը հետ խաչմերուկ։ Հիմա այս գծից կարանք ուղիղ գնանք։ Հա, իհարկե կարանք, ինչ ա։ Հեն ա նշանը։ Եկան հայ ժողովուրդը։ Տես տղաների մոտ մի քիչ մեծ ա շունը։ Էս փաստորեն, էս մեկն էլ ա Ծառուկյանը կառուցել, էն մյուսն էլ ա Ծառուկյանինը։ Էս Թումանյանի վրայինն էլ ա իրանը, այդ լավաշ բան որ տակն ա։ Ճիշտ է։ Ամբողջ կենտրոնը զավթել ա։ Վախտին լավ հարգված էր, հա։ Չէ, հեսա եկել ա, եմ արդեն չեմ ասում։ Ով։ Այն երաժիշտը։ Ես ինչ եմ անել, սա փակվել ա։ Ոնց ա, Հա, անդ ինչ որ ռեմոնտ էին անում, բաներով փակել են, քամին գցել ա։ Ես մտածի վերևից ա անգել։ Ինչքան վտանգավոր է вообще։ Այդ շախմատի բանը ինչ որ փոխում են, ինչ են անում, հա։ Ով գիտի։ Կապրենք, կտեսնենք։ Ապրել տեսնելու տեղը ստե միտեղ կանգնեինք, գնայինք մեր աչքերով տենայինք։ Ինչ ես տեսնելու հիմա։ Կսարքեն, նոր կտեսնես։ Տնանք լավ են քանդը։ Տասատից։ Ոնց եմ սիրում ես Աբովյանը, գժվում եմ անետ։ Էս հյուրանոցը, ինչքան մարդիկ են ստեղ ապրել։ Մի անգամ ցույց տվեցի, հիշում ես, ովքեր են ապրել։ Հա, Նույնիսկ քո Ալեն Դելոնն ա ապրել։ Իմ չէ, Ալեն Դելոնը բոլորինն ա։ Հա։ Իհարկե, ամբողջ աշխարհը սիրում էր Ալեն Դելոնը։ Թե չկա էլ։ Բա իհարկե մահացավ, Արմեն։ Լուրջ։ Արմեն։ Լուրջ չես հիշում։ Չէ։ Ամոթ ա։ Իհարկե։ Ստեղ էլ ա ինչ որ մի տեսակ, չէ։ Հա, էս էն ա, որ ասեցինք, իրանց համար հարթակ են սարքում են ռեստորանը։ Էս էլ մեր տունը։ Ես նայում եմ, ուզում եմ բանկափլավ խաղամ։ Մեզ լավ էր, մեկ-մեկ մեծերը միանում էին մեզ։ Մնում ա գտնել ում հետ խաղաս այնտեղ։ Մարդ չի մնացել այդ շենքում։ Յանե թող Ու պատմեմ։ բակ էլ չի մնացել։ Բան չունես պատմելու, թող ես պատմեմ։ Դե պատմ, վсё։ Մեծերը որ միանում էին, շատ հավես էր։ Ոնց մեծերը։ Մեծահասակները մեկ է գալի խաղում էին մեզ հետ։ Օրինակ Կարպիսը, հա։ Չէ, Վարազն էր հաճախ գալիս։ Ու ինքը սիրում էր մի հատ մեծ քար էր վեկալում, շպրտում էր ու գոռում էր՝ «Բանկեքը!» ու վազում էր իր քարի մոտ։ Բայց հիմա այսքան բակերով գնում եմ, մի անգամ չեմ տեսել բանկափլավ խաղում։ Ջան, դե դու պրիմիտիվ բան էր։ Դու էլ հետաքրքիր ես։ Բանկափլավը։ Այս դարում հիմա խաղան դրա։ Ինչ պրիմիտիվ, լսի, ինչ ես խոսում։ Բա ինչ, ժանգոտ մի հատ բանկա է դնում է։ Ամենալուրջ խաղերից մեկն էր։ Քարը գիտես ոնց պիտի վեկալեիր, մի ոտի վրա դնեիր, թռցնեիր օդ, օդում բռնեիր։ Լավ վարժություններ էր, գիմնաստիկա էր։ Բա հիմա ինչ է, կոմպյուտերի դեմը նստում են, մեքենա են քշում մեծ արագության վրա մտնում։ Այո, հա, ճիշտ ես, այդ Այդ պրիմիտիվ չի, հա, մեր ընտիր բանկափլավը դառավ պրիմիտիվ։ Անայդ առ քիչ դու նկարի հոգնեցի։ Կենդանի Առ նկարի ու խոս։ շփում չկա։ Կենդանի շփումը չկա, վերացել է։ Բոլորը կամ հեռախոսների մեջ են, կամ տանը այդ կոմպյուտերների մեջ։ Ոնց էր հիմա դու։ Դու կանք հեռախոսի մեջ։ Բայց դու տվեցիր իմ ձեռքը։ Չղեկալիր։ Լավ, ստեղ արդեն Դե անջատի, նույն կադրն է։ անջատելու ձևը չգիտես։ Ահա։ Արամի փողոցն էլ մոռացա թեքվեմ։ Բա հիմա ինչ ենք անելու, Անահիտ։ Չգիտեմ, Խայտառակվեցի։ չգիտեմ, արդեն մթնում է։ Էլ ինչ։ Այն մարդը ինչ անում են վիտրինայի մեջ, Անահիտ։ Չգիտեմ, չտեսա։ Այս մայթը լավ է, որ ազատեցին այդ սեղաններից։ Գոնե մի քիչ այդ կենտրոնին տեր են կանգնում։ Դուր, դուր, ստեղ հրապարակն է սկսվում։ Ես հեռախոսս լավ տաքացել է, Անահիտ։ Հա, ինչ Արմեն։ Ուժեղ գործի մեջ է։ Ինձ սիրուն ամպեր են։ Ինչ-որ բան կա, չէ՞։ Կոսմոսը ոնց է։ Տիեզերքային, չէ՞, ինչ որ ուզորներ են։ Ամպերի մեջ, չէ՞։ Այո։ Հիշացնում է, որ տիեզերք գոյություն ունի, էլի մենակ դուք չեք։ Իսկ այս կողմը լրիվ ուրիշ է, նայ։ Թափանցիկ։ Թե այս ամպեր են։ կողմ, ահա, այս կողմն էլ ուրիշ է։ Լրիվ։ Բայց ստեղ քամի չկա, զգում ես, առ։ Դե սաղ պատուհանները փակ է, որ դե էս քամի։ Չէ, ժողովրդի մազերից ոնց եմ նայում եմ, տեսնում եմ։ Բրիոլին Ծառերից։ քսե երևի։ Ավելի։ Առ մենք հիմա Ամիրան էլ չենք թեքվելու, անգել էս շարքը։ Մի րոպե, Անահիտ, ուզում էի թեքեի, վախացրեցիր։ Կթեքվեմ, կթեքվեմ։ Ոչ, թե չթեքվեմ ավելի ճիշտ կլինի։ Որ ինչ, Արմեն ջան։ Խորենացիով գնանք, հա, չէ, ճիշտ է, չի լինի։ Ուղղակի հիմա որ թեքվեմ, Սիզնսի թարս մայթում ենք լինելու։ Դե, բա էլ ինչ, ուրիշ տարբերակ չկա։ Լավ, անջատեմ լուրջ զբաղվեմ ես։ Ես փորձում եմ թեքվեմ Ամիրան, տենում ես, Անահիտ, ազնիվ ձևի թեքվում եմ։ Հələ նայ, այս ծառերը արդեն ոնց են կանաչել։ Չեմ կարող նայեմ, ես լուրջ Շատ գործով եմ զիլ է։ զբաղված։ Այն վերևինները չէ, էդ էլ էին, ինչ էին արել, սա սև էր։ Իսկ սրանք կանաչ են։ Էտելիում։ Արմենիա հյուրանոց։ Հիմա կոչվում է Մարիոտ։ Չէ, Մարիոտ Արմենիա է, չէ, Անահիտ։ Այո։ Вообще-то Армения Мариот։ Հա։ Ես տենց եմ հիշում։ Հենա, այնտեղ գրած է։ Հենց այդ եմ ցույց տալի։ Հա, հենա, Արմենիա, это նորմալ է։ Սենց որ գնանք, շատ հաջող կմտնենք Ամիրան։ Լույսն էլ մերն է, էլ ինչ դարդ ունենք։ Փոխվեց։ Էս Ամիրանը քանդած է էլի, Անահիտ, հələ չեմ բաներ, հա։ Ճիշտ է։ Անշուք տեսք ունի։ Էս մի վաղ Իսահակյանի գրադարանն էր, չէ՞, Անահիտ։ Այո, Էն էլ այն Դալանի մեջ Ջիվան ռեստորանն է։ Հա, Դալանի բակում 58 դպրոցն էր։ Հա, ինչ լավ մեքենա է դուրդ գալիս, հա։ Ամիրյան ջան, Ամիրյան։ Այստեղ մի անգամ ինչ որ հարցում էինք, չէ՞, մարդկանց անում Ամիրյանով, ինչ որ։ Մենք։ Հա, փողոցում հարցնում էինք։ Հա, այս բանը փակվել է։ Ինչը։ Հա, Այն բուրգերը սուպեր փակվել է, թե ռեմոնտ են անում։ Դե գրած է բացումը շուտով հուսանք։ Էլի նույնն է, բայց չկա գրած Չէ, ինչա բացում։ վայ բանը KFC է, Անահիտ։ Ուր է KFC։ Հենա նշանը դրած է։ Երիմյանները ինչ են արել, վաճառել են KFC։ Բայց ափսոս։ Ափսոս։ Համամիտ եմ։ Աստորեն մայթը այն արդեն անցանք, տես, արդեն այսքան է լայնացրել են։ Անտոն Կես Քոչինյան։ սանտիմետր։ Անահիտ ոստիկանը ինձ ասաց Արմեն արագ քշի։ Հա, տեսա։ Դուր, դուր։ Սենց գնանք, Բյուզանդը անցնենք։ Չէ, այստեղ ինչ որ ուրիշ գործեր է արվում, բացի մայթ լայնացնելուց, Արմեն։ Լայնածավալ աշխատանքներ Ինչ որ են։ տրուբաներ են, ինչ են անցկացնում, որովհետև Տրուբաչի խողովակը Էլոնա ոնց են քանդեսը։ Արմիատես ժողովուրդը էլ տես ինչով են զբաղված։ Հələ մայթը մի հատ ցույց տամ, ինչ վիճակի է։ Հա, ինչ քարը քանդեն արել։ Ստեղ հələ ոչինչ, այն կողմը ավելի վատ էր։ Սրանց վատ էլ կար։ Հա, Թեքվենք Մաշտոց։ Ոյ, էս ոնց են քանդրտել։ Էս էլի տա, էս պլիտկեքն են շարելու։ Լավ դրա վրա փող են աշխատում, ինձ թվում է։ Ինչ որ այդ պլիտկեքի գործը Պլիտաները, սիրեցին, հա։ չէ՞։ Շատ։ Թեքվեցինք, թեքվեցինք, թեքվեցինք։ Հիմա պետք է ստեղ տեղ մուրանք, որ իջնենք անետ։ Այս պիկ ժամն է, տես ինչքան ժողովուրդ է կանգ առում։ Ասել Թո բաթ է ստեղ, մեզ տեղ կտան անետ։ Տատի սիրած խոսքն էր, թո բաթը։ Ոչ մի տեղ։ Է, Ուր է դիմացը տեղ։ Էս անկյունն է։ Չէ, չէ։ Ոչ մի բան էլ չկա, ոչ մի տեղ։ Այ մի անգամ կետ խցանումի մեջ։ Հա, այսօր սա խցանում է։ Չէ, Անահիտ ջան, թեքվենք Պուշկին։ Այստեղ տեղ կա, հա։ Վրա չէ։ Երկու շարք են կանգնում են, չի կանգնել երևում, արդեն։ էլի։ Հա։ Խորը կանգնում են, մենք ուրախանում ենք։ Մի պահ։ Էլի բան է, մի պահ ուրախանալը։ Էս ինչ է, փչացել է ընկերը։ Չէ, ինքը չկար ներսը։ Միացրել էր, ինքը դուրս էր եկել։ Լքել է մեքենային, հա։ Էս էլ Չայկովսկու անվան երաժշտական Դպրոց։ Վերջապես ընկանք Կողբացի փողոց, անետ։ Այս էլ դալան է։ Ես էլ ուրախացա։ Էս էլ զարմանալի բակն է։ Աջից։ Ռուսական դպրոց էր, չէ՞, այնտեղ ինչ-որ մասնավոր։ Հա։ Միտեղ այնտեղ զբաղացնում էր էլի։ Եկանք Արամի, էն ինչ ա այնտեղ կապույտ էլ է, նայ, այնտեղ էլ են ինչ-որ բաներ սարքում։ Մանկական երևի այդ պլաշատկան ա, չէ՞, այստեղ էլ էին խոստացել։ Հա։ Էս այգում, այո, խոստացել էին։ Լտես Տեսար։ ինչ տեղեր անայդ։ Դե դուս եկավ սա, ես տեսա, բայց այս մեկին չտեսա։ Բախտ ունենա էլի։ Հույս կա, Բալոց աղբերն արա։ ողջույն։ Կայն ես, Բալոց ջան։ Եկել են դեմերը աղբեր ես, բարև։ Կա այնտեղ։ Լավ, գնալս են դեմը շատ։ Գնա։ Ինչ է ասում։ Չգիտեմ, ինձ Վալոդյա ասաց։ Հա, բայց ինչ էր ասածը, ես չհասկացա։ Ասաց գնա լավ դեմերը։ Այսինքն, Չէ, ես էլ աղբն ա։ Այստեղ Արմեն, ուր է շլագբաում։ Դու էլ հո չասացիր։ Տեղ կտար կանգնելու։ Այստեղ նշան ա դրած, ինչ անեմ, կանգնեմ։ Հա, կանգնի։ Հա, այնն ա ցույց ա տալի։ Կանգնենք։ Ստեղ ոնց որ թե ամեն ինչ նույնն ա, չէ՞։ Ոչինչ չի փոխվել։ Հա, կանգնեցինք, կարաք մեզ շնորհավորեք։ Միսակ Մանուշյանի անվան այգի։ Էս էլ այդ կապույտը, որ տեսանք։ Դե հիմա արի իմացի ստեղ ինչ են անում։ Դե նայ, էլի նկարած ա։ Էն նույն բանից կլինի, պլաշատկայից, որ բանում էր են, Օղակաձև այգում։ Կենտրոն։ Կենտրոն չէ, Իրական։ Կերոն։ Ոնց կերոն անել։ Հա, այս կենտրոնն ա, այս էլ կերոնն ա։ Բայ։ Հա, ճիշտ է։ Իրականացման ժամկետներ։ 31-08։ Օգոստոսին Այո։ տարածքի հասցե Օղակաձև այգի Հա, 6-րդ բայց գրած ա հատված։ 20-06-ից։ Անայդ Ուր ա 06։ Էս ուրիշ տեղից է այս ցուցանակը 25 թիվ ա գրած, այ մարդ։ Ճիշտ է։ Ես էլ նայում եմ Հա, 20-06, հելա չի եկել Էս Օղակաձև այգի 20-06։ էլ չի։ Խաբում են անայդ մարդկանց։ Դե նկարի համար են երևի տեղադրել, Էս նույն տիպի նկարը ասենց- ինչ ստանդարտ նկար ա սաղ տեղերը։ Հա, ու ստանդարտ էլ ա, մանկական այտենց պլաշատկ եկել։ Լավ բան չարեցին, մենք էլ Այստեղ կարաս բարձրացնես լուրջ նայես։ կարդացինք։ Ինչը բարձրացնում։ Բարձրանաս այդ քարի վրա։ Չեմ կարա, չէ։ Այս ծակը բացում։ Հա, ինչ որ ատրակցիոն են սարքում, Անայդ։ Արմեն ջան, արի էս կողմ, ես քեզ բարձրացնում։ Անայդ, հեսա նորմալ։ Էս կողմ ա։ Հա, ստեղից ավելի լավ է, ճիշտ ես։ Բայց էս շատ ցածր է։ Էս մի քիչ բարձրացրամ, մտնեմ նորմալ նկարեմ։ Դե արդեն մտա։ Թե կեղտոտվեմ, թե կմաքրվեմ, չգիտեմ։ Սենց ինչ-որ բաներ են սարքում։ Ժամկետ չկար գրած, բայց նայեք ինչքան ուշ է, բայց աշխատում են ժողովուրդը։ Դե լավ, մի հատ լավ բարձրացրա դուրս գամ։ Հա, դե լավ կրած։ Չէ, չեմ, ատրակցիոն էր էս մի հատ։ Հա, արդեն կա։ Համարը։ Վիդեոն կնայես, էլի ես կարգին չկարացա, ուշու միտքս, որ ախր կուրտկես կերխտոտվեց է։ Վայ, պուլպուլակ են այստեղ դրել, չկար, չէ, այստեղ պուլպուլակ։ Այստեղ ավելի ազատ է։ Այ, Էլենա, լրիվ ազատ այ մարդը։ Լավ, էլ մի մտի, կեղտոտ է։ Նույն բանն է, Արմեն, ինչի ես մտի։ Դու չես ուզում նայես, հենա մի հատ էլ ընդեղ ա Բոլորով։ Լենշունը ոնց է խմում, Անահիտ։ Հիմա էլ այս մարդը խմեց։ Ինձ մի անգամ մեկը այս պուլպուլակի մասին ասում է, Չէ, եղե, ինչ ես ջղայն անում։ Վայ, արև այնտեղ նայ, Անահիտ։ Հա, ինչ սիրում է լուսավորել շենքը։ Այս պուլպուլակը ուրեմն մեր խմբից էր։ Տես ինչ լավ բան է, վարդագույն է, արև, մայրամուտը։ Կթողես պուլպուլակի մասին պատմեմ, Անահիտ։ Որ պուլպուլակի է։ Բոլոր պուլպուլակների։ Պատմի։ Մեկը ասեց, որ պուլպուլակին մոտենում ես, մի հատ ձեռով ջրին խփի, ասում է։ Ասեցի, ինչի՞։ Ասում է, նայ, տեսել ես, որ պինգ-պոնգի շարիկը դնում ես ջրի այդ վրա, պուլպուլակի, ինքը տենց վրան անընդհատ թռնում է, չի ընկնում ներքև։ Դե ասի, մեկ-մեկ ելնում է, բայց այ ասում է, նույն ձևի են մինչև քեզ խմածների բակտերիաները թռնում են ջրի։ Ուր ես գնում մեքենայից։ Անայ ջան, էս մեր անցումն է, եթե չգիտես։ Էս էլ կողբացին, բայց դու ճիշտ արեցիր, որ դու ճիշտ արեցիր, որ վերցրեցիր, կողբացին էի ուզում տենայի։ Գնացինք հետ, լավ։ Ինչը վերցրեցի։ Ժանճիկդ։ Հա։ Սկսես կաթալ, չես զգում։ Չէ, դեռ չեմ զգում։ Нормально. По-моему, на тебя все-таки отрицательно повлиял. Դե ստեղ անցնենք։ Մի հատ էս մասն է նայենք ու հետ գնանք։ Բայց հետաքրքիր է, չէ՞։ Այն Ասա։ բենզակալոնկեն դրա համար հանեցի։ Ա, ճիշտ է, այնտեղ բենզակալոնկա կար։ Հետաքրքիր է, չէ՞, ասում եմ, արևը դուրս եկավ, անձրևը սկսեց կաթալ։ Ինչի՞ շատ են ռուսները ստեղ։ Էս ինչ շունն է, ագրեսիվ։ Որ ջուր էր խմում։ Հա, ոտը բանա, վնասված է, նայ։ Էս առաքողներ, առաքողները իրանց Հա, կառոպկեքով։ Հանգստանում են։ Մեկը ռուս էր, մեկը հնդիկ էր։ Հա, են ռուս է։ Ասում եմ, որ այդ պլաշատկան սարքեն, երևի այս մարդկանց էստեղից կհեռացնեն։ Հա։ Հա։ Սրա պրոֆիլը ուրիշ է։ Յա, այս ինչ մեծ տարածքներ են գրավել, անայ, սենց էր ստեղ։ Տենց էր, այո։ Հա։ Ֆուտբոլ էին նայում, մենք անցել ենք այս շարքով։ Այս փոքրերի համար են այս պատմությունները։ Այս սրանք են ձայն հանում, ես էլ ասում եմ, ո՞ր է գոռում։ Հա, այստեղ էլի ֆուտբոլ է։ Պահ, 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 այս ինչ տարածքներ են, այ մարդ։ Առ, Աջա, հիշում ես այդ այն մի ծառուղիում Արմենը որ փոքր էր, կատվին կեր էր տալիս։ Բա։ Ոնց մեծացավ շուտ։ Արմենը ընդհանրապես կենդանիներին շատ էր սիրում, չէ՞։ Իրանք էլ են իրան սիրում։ Բացի կենդանիներից Արմենը շատ ընկերասեր է ու ընկերներն էլ իրան են շատ սիրում։ Հա, ես զգացի, այդ եկածան սաղով գնացին, Սիսիան։ Դե լավ, անցնենք այն մայթ, հա, Հետո ոնց էլ որ։ հուզվել էին հրաժեշտ տալուց։ Հետո այն ինչ էր, երեխեքը եկան, տուն եկան, Արմենը բանակում էր։ Մարտի 8 էր, հա, երևի։ Հա, հա, Արմենը ասել էր, մամային, քույրիկիս կգնաք Ալիսան կշնորհավորեք։ ինչ-որ ֆոտո էր դրել, բայց քանի որ ինքը ստեղ չէր, ստացվեց հարցնեմ։ Էլի ինչ որ ծաղիկներ էր ուղարկած ու Արմենի ձեռագրով գրած էր մամաներին, թե չգիտեմ։ Հա, երևի այն վաղ գրել տվել է, հա, Կարող է, ընկերներին։ գիտես, հա։ Հա։ Մարգարյանի հիվանդանոց, Ծննդարան։ Ծննդարան, որը արդեն գիտեք, հենց տենց էլ անունն է, Մարգարյանի անվան։ Հետաքրքիր է, պապի թե հա, հորը անունով է։ Չէ։ Որտեվ նա էլ էր գինեկոլոգ, Չէ, չէ՞։ կարծում եմ պապիկի։ Հա, ինձ էլ է թվում պապիկի։ Թորնիկը, չէ, մեր հասակակիցը չի, 5 տարի փոքր է։ Մի հատ բարև բարելույս ասենք Որտեղ։ մերոնց։ Այս հայլի չէ։ Բարև ձեզ հայրենի հայրենակիցներ։ Էս էլ կակաչներ։ Էս էլ պայուսակներ։ Հա ջան։ Երաժշտություն։ Հա։ Յա, այս CD-ների մեջի Շահումյանը դպրոցն է։ Համար 1։ Էս էլ Աշիր պիցցան։ Յա, այստեղ լիֆտ չկա։ Չէ, կա, այն կողմն է։ Արդեն ուզում էի հետ գնայի։ Եկան հուզվեցի, շարժասանդուղտին լիֆտ ասեցի։ Ինչ մեկ ստեղ նստում էի, Անահիտին սիծից սպասում էի։ Ինչ։ Այն նստարանին նստում էի, քեզ սպասում էի սիթիից, որ դուրս գաս։ Ինչ կանաչ ապակիներ են դրել։ Հա։ Տես կփչացրել են։ Բարև ձեզ։ Ես ողջույն։ Ձեզ շատ եմ տենում։ Հա։ Որտեղից եք դուք, Երևանից։ Ես Լոս Անջելես եմ ապրում, եկել եմ տուրից, բայց շատ-շատ եմ ձեզ տեսել։ Դուք հիմա լսվում եք, իսկ ցույց տամ, թե չեք ուզում։ Ձեր ոնց ողջունեք եւ այլն։ Հա, հիմա երեխեքը գործի են, իրանք այդպես հայկական բաներ չեն նայում, ես եմ նայում։ Հա, երեխեքը չեն նայում, գործով են զբաղված։ Հա, դե աշխատանքի են, հիմա մեր մոտ ցերեկ է, չէ՞։ Հա։ Առավոտը ավելի շուտ։ Հա։ Չէ, այս րոպե ինչ է, այս մեջը կլինի, երբ դուք կասեք, իրանք Կարող կարան եք նայեն։ հետո գնաք ձեզ տեսնել։ Լավ եք դուք։ Նորմալ, հենց լոսում եք, թե կողքերը, Գլենդել բան։ Չէ, Գլենդել չեմ ապրում, ես Նորթ Հոլիվուդ եմ ապրում։ Նորթ Հոլիվուդում եք։ Այո։ Հա, հա։ Ես 30-40 տարի եմ տունն այնտեղ, հա։ Հա։ Ձեր գործերը ոնց է։ Լավ է, վատ չի։ Պլաններ ունեք վերադառնալու։ Չէ։ Չէ։ Այդքան լավ, հա։ Չէ, կատակ եմ անում։ Չգիտեմ ուրիշի համար ոնց է, բայց ես չեմ գա։ Չեք գա, հա։ Կգամ տուրիստ ման գալու բան։ Հա։ Գալիս եմ ամեն տարի բանը։ Հա։ Հա, ես 47 տարի ապրում եմ, ես զինվոր եմ եղել Ամերիկայում։ Նույնիսկ, հա։ Այո։ Հա, հա։ Այդ ուղղակի որ ձեզ տեսա, Ահա։ ուրախացա, ասի լավ է, ու միշտ Երևան գալուց միշտ մտածում եմ, ասում եք, Տենաս կտենամ։ իրանց։ Դե Իսկ հիմա մենակ եք եկել։ Հա, Հա։ այո։ Իսկ երեխեքը ոնց է, հաճախ գալիս են, թե չէ։ Չէ, երեխեքս եղել են, մի անգամ եղել են, բայց իրանք ձգտում են ավելի շուտ, ասենք, Եվրոպաները բաները Այո, գնան։ հա, Փարիզ, Հռոմ, բան, հա։ Չէ, այդ կողմերը չէ, աղջիկս բան ունի, ինքը high school-ի դասատու է անգլերենի։ Ահա։ Շեր են ասում, ասենք, առնում է եվրոպական բաները, դրա մեջ քանի, ասենք, բաներ ա մտնում, Հա, երկու շաբաթով իրանք կարան գնան հանգստանալու, էլի։ հա, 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 որպես ուսուցչուհի, երեխեքի հետ։ Չէ, որպես Դպրոցի։ ուսուցչուհի չէ, դա վաճառվում է, դա Հա, բոլորը կարող հա, առնել։ հա, ես կարծի աշխատանքի Հա, հետ չէ, կապված։ Հա։ չէ։ Մի խոսքով ամերիկացիներին Անգլերեն անգլերեն եք սովորացնում, հա։ Ես չէ, աղջիկս։ Դե հայ է, չէ՞ ձեր աղջիկը։ Դպրոցականներին, այո, բա։ Իսկ հայերեն խոսում են երեխեքը ձեր։ Իմ երեխեքը խոսում են, բայց թոռները հայերեն խոսում են, անգլերեն իրանք պատասխանում են։ Ամենադեպս Հասկանում են, հասկանում են գոնե։ Հա, հա, չէ, հասկանում են։ Դե երեխեքն էլ են, չէ՞, ձեր այնտեղ ծնվել։ Հա, բա է, Բայց 47 տարի այդ որ թվին եք գնացել։ 78։ Ա, դուք այն ամենաառաջի գնացողներից եք։ Ես գնացել եմ ռուսական զինվորության, եկել եմ 77-ին։ Հա, ես ինչ հետաքրքիր ճակատագիր է։ Հա, 78-ին, գնացիք այնտեղ։ այո, Ու հենց գնացիք միանգամից ծառայում էիք չէ, արդեն։ մի երկու տարի հետո 80-ականներին։ Հա, գրվեցիք, հա, Հա։ որպես Հա։ Ինչ-որ կուրսեր բան անցաք, թե միանգամից։ Հա, չէ, անցանք, մի հատ Հա։ կուրսեր անցանք, առանց դրա Հա։ Իսկ կարող է Իրան բան եք, Իրաք եք գնացել, բան, պատերազմների։ Եղավ, մերսի։ Երևի նորից կհանդիպենք, կզրուցենք, կնստենք միտեր, ուղղակի հիմա վարդ Ձեզ լավ օր։ Գնաց։ Անուններ Ոչ։ չհարցրեցինք։ Հա։ Դե ինձ չի թվում, որ ինքը կոմենտ կգրի։ Դրա համար չհարցրեցի նիկը։ Դե սենց լավ է, էլի, անունը որ չի ասել, իրան էլ չեմ ցույց տվել, արխային ահագին բան պատմեց մարդը։ Դնում ես, Անահիտ, ինչա Այո, տեսնում կատարվում։ եմ, տեսնում։ Արի գոնե մինչև վերջ հասնենք այդ Չէ, մագնոլիաներն չէ, էլ չէ, մինչև տեսնենք։ վերջը Ոչ, երկար կլինի շատ։ Դա-դա-դա-դամ։ Ինչ, եկել ենք այս լույսերը նկարենք, մեզ ինչերս էր պետք սա։ Էս այն բանի նման է, որ մահից հետո պատմում են, չէ՞, սենց թունելով գնում ես, Այո, լուսավոր, վերջում Լույս է։ Թունելի վերջում լույս։ Ինձ սաղից շատ դուր եկավ մեկի պատմվածքը։ Հիշում ես, չէ՞, Մուդի գիրք կար։ Մուդի էր կոչվում։ Հավաքել էր ինքը սաղ այդ պատմությունները։ После смерти։ Հա, ու մոտ որ կլինիկական մահ էր եղել։ Մի հատ երիտասարդի պատմությունը շատ տպավորվեց։ Ասում է, այդ էսկալատորի նման բան էր, բարձրացա ու վերևը, ասում է, մի հատ շատ հաճելի, ասում է, էակ էր, նու Քրիստոսն էր ոնց որ, էլի։ Ու ես իրան ասեցի, ասում է, մենք չենք խոսում, սենց մտքով իրար հետ շփվում էինք, էլի։ Ասեցի, բայց ես շատ երիտասարդ եմ, էլի, որ մահանամ։ Շուտ եմ, էլի, մահանում։ Ասում է, ինքը նենց ժպտաց, ասեց, մահանալը երբեք շուտ չի լինում։ Բայց մեկը վերադարձավ, չէ՞։ Հա, վերադարձավ։ Բայց այդ միտքը հետաքրքիր էր, որ ասում է, մահանալը երբեք շուտ չի լինում։ Գիտես ինչ, ես մամայի մահից հետո շատ-շատ կարդացի այդ։ Չգիտեմ ինչին ինձ ուզում էի Պահանջ էր։ հավատայի։ Հա։ Բայց հիմա փոխանցում եմ։ Կարող է իմանաք, այնտեղ մագնոլիաները ծաղկել են, էլ չհասնենք իզուրի։ Ինչերը։ Մագնոլիաները են, Այնտեղ ծաղիկները։ ծաղը Ծառի ծաղիկները։ Հա։ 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 Սպիտակն էլ է ծաղկի, մյուս գույնն է ծաղկի։ Կարմիր։ Լավ բան չասիք, պետք է գնանք ուզած չուզած այսքան։ Դե չէի կարող խաբել, որտեղ չեմ սիրում խաբելը, որտեղ ասում եմ։ Շնորհակալություն ձեզ։ Եկանք մագնոլիաների աշխարհ։ Խորանանք հեսա։ Ասում եմ ծաղկել է, բայց ծաղիկները չի բացվել դեռ։ Ինքը որ բացվում է, մի շքեղ է շատ դառնում։ Մի երկու հատ ծաղիկ է այս ներքևը բացվել։ Իջանք ներքև։ Հեսա։ Այս սպիտակը ոնց որ ավելի է բացված, քան թե վարդագույնը։ Կոնկրետ այս մեկը վարդագույն է, հենա, Այո, ավել բացվել է։ Այ դա հենց այդ բացվածն է, որը ես ասեցի։ Այսենց մագնոլիաների Ես այգի։ գնացի մեջը։ Նման էր, տես։ Սա մագնոլիա Սա չի։ չի, հա, այն կողքինն է։ Հանկարծ չխաբնվեք, հայր։ Այ սա մագնոլիա է։ Լավն է։ Այ էս լուրջ է, Ինչ գեղեցիկ է, չէ՞։ շատ։ Ինչ անեմ, գիշերը գամ կոկրտեմ, հա? Վայ։ Ինչի համար։ Քեզ համար։ Չէ, պետք չի։ Մենք նախ տունը շատ ունենք ծաղիկ, երկրորդը ինչի ես ուզում կոկրտես։ Որտեղ Սալվին գրել էր ծաղիկը շատ չի լինում։ Չէ, Սալվի։ Դե գնա նորից գնի, ինչի է պետք ծառից պոկել։ Բայց հետաքրքիր է, բոլորովին կանաչ չկա, տես տերևները չկան։ Հա, Ծառը ճիշտ ես տկլոր ասում։ է, միայն ծաղիկներն են։ Հետաքրքիր է, բայց Ինչ որ հոտ ունի Անահիտ։ չգիտեմ։ Հիմա տեսնենք մի րոպե։ Տես, տես։ Չէ, Լուրջ մոմենտ է։ համարյա չունի, չէ։ Ինձ մի թեթև քաղցրություն կար, բայց այն բուրմունքը չէր։ Ահա, Այս մեկն է շատ գեղեցիկ, լնա ինչ։ որ մեկը Անահիտ։ Այս ասա։ Չի մի տամ դու նկարես, որը դուր գալիս Չէ, է։ դու նկարի, ես ցույց տամ։ Սա շատ սիրուն է։ Դե ոնց որ միշտ ամեն ինչը բնության մեջ կա ամենասիրունը, չէ՞։ Այ դա ամենագեղեցիկն էր։ Կոնկուրս կրասատի չեն անում, իհարկե, ծաղիկները։ Գնանք Ասենք այս մեկը ավելի ա կորցրել, այսօր փոքր է։ Զգուշ։ Ինչ ա մեջը, ինչ կա։ Դե ես էլ եմ ուզում տեսնել մեջը ինչ ա։ Այսօր նկարեմ, հետո կիջացնես կնայես։ Всё, այդ պրծա կարաս իջացնես նայես։ Ինչ կար մեջը։ Пестик, тычинки։ Հա, Ռուսերեն հայերեն չգիտեմ ոնց ա։ Այս մարդկանց խասյաթը ամեն ինչին անուն դնել, այ մարդ։ Ինչ լավն ա։ Ծաղիկ ա էլի իր համար։ Շատ հեքիաթային ծաղիկներ են այս մագնիտները։ Պեստիկ, տիչինկա։ Կուզեիր մեղու լիներ, Անահիտ։ Իսկ սա հələ նոր ա բացվում։ Ինչի՞ չէ, շուկայի տեղը գալիս ես Մագնոլիայի մեջ մաներ ես հայթայթում։ Նայես, կոկոն է, սիրուն ա։ Որ կոկոն, Անահիտ։ Այս ասա։ Խփեցի շարժվում է։ Այս մութ տեղը ես կարամ կոկոն ցույց տամ։ Այո։ Այս մեջտեղ ինչ որ մեծ բան է, այս ինչ Այդ է։ կոկոնն ա, բաց չի Ահա, հələ լրիվ չի Տերևները բացվել։ չի բացվել, այո։ Հա, հետաքրքիր է։ Ես քեզ շատ շնորհակալ եմ, Անահիտ։ Ինչի՞։ Դե առանց քեզ ես այսքան երկար ծաղիկ կարող եմ նայի։ Բայց պարզվեց շատ հետաքրքիր զբաղմունք է։ Լավ, վերև նայ, վերև, ինչ սիրուն ա վերև։ Այն լույսի տակ։ Այստեղ, էս ճյուղը սենց վերև ա բարձրանում, ես Ահա, դեստեղ լույսը քիչ է։ Քիչ մը քիչ է։ Բայց ես հիշում եմ անցյալ թե նախանցյալ տարի ես այստեղ նկարվել եմ ավելի թեթև հագուստով։ Այս տարի ձգվեց էլի, այս ցրտերը շատ ձգձգվեց։ Մի անգամ էլ կգանք մի քանի օր հետո, այդ վաղ ավելի շքեղ կլինի։ Էս իրամ այս ծառի վրա տերևներ կան կանաչ։ Իսկ այն սպիտակի վրա մի հատ տերև չկար։ Հետաքրքիր է։ Անահիտ, ձեռներս պոկվեցին, գնացինք։ Գնացինք, Արմեն ջան, բայց սա ուրիշ ծաղիկներ են, նայ։ Դե անընդհատ նոր օբյեկտներ ես ցույց տալի, ուր գնացինք։ Դե գնանք, լավ, всё։ Այս լավ, կտցիր։ Այսենց։ Կանգնի, կանգնի փորձենք նկարել։ Բայց Էս էլ են ավտոկայանատեղին։ Էս փոստը այնտեղ էլ են, ոնց էր, Բարվիխա էր, չէ՞, ոնց էր կոչվում։ Չի տպավորվել իմ մոտ։ Դե որ ներսը չենք եղել, չի հիշում։ Այնտեղ մի տեղ էլ Ռուբոն ու Լուսինեն էին մնում, Ապրում էին։ Ապրում Եվ էին։ հիմա էլ, էդ իրանց տունն ա։ Ողջույն, սիրելիներ։ Ողջույն։ Դե գնացինք մագնոլիաների աշխարհից։ Տոնածառներն էլ ճիշտ է ասում, պակաս վատը չեն։ Դե մոտեցրեցի, մեկը չի հասկացում։ Շենքի գլխին ինչ որ անհասկանալի օբյեկտ է։ Այստեղ մեծ շների մանգալու տեղ է։ Տղամարդիկ սա մեծ շներ են պահում։ Ոստեղից հրաժեշտ ենք, Անահիտ ջան։ Տանք։ Լավ մնաք, հայր ջան։ Տեսություն ձեզ։ Միշտ առողջ և խաղաղ երկինք։ Եվ խաղաղություն։ Սիրով Երևանից։ Ինչ հետաքրքիր երկինք է, գեղեցիկ։ Ունես Բայց տպավորություն է, որ շատ ցածր է, չէ՞։ Кто такие? Հեսա բառի խանարն է։ Հա, ստեղ էլ կա, այնտեղ էլ կա։ Հա։ Հա։ Ես այն օրը որ նկարեցի, այդ վաղ հասկացա։ Ստեղ է դրագն էր։ Այն ա, ներքևը կա դրագն գրած։ Դες կարմիր է։ Հա, ճիշտ է։ Էս էլ դեղինները։ Անայդ, ինչ ուզեցիր, տեսար։ Բայց ափսոս մութ ա։ Պատկերացնում ես արևի լույսի տակ ինչ գեղեցիկ կլիներ։ Չէ՞։ Հա։